Եւ քանի հնարավորություն է ընձեռնվել իմ համաքաղաքացիների հետ այս մասշտաբով հանդիպելու, ես ուղղակի խնդրում եմ ձեզ, ես ուղղակի աղաչում եմ, աշխատեք այն մարդկանց հետ, ովքեր դեռ չեն կողմնորոշվել, ովքեր են ում են տալու իրենց ձայնը, որովհետև պետք է բացատրել մարդկանց, որ սա անձի, կուսակցության ընտրություն չէ, սա Հայաստանը ունենալու կամ քարտեզից ջնջելու ընտրություն է։ Այս երկու ընտրությունն է։ Ես, հարգելի համաքաղաքացիներ, ես չեմ խոսում նիկոլիզմով տառապող հիվանդության մարդկանց հետ, նրանք անբուժելի են, մի վնասեք ձեր առողջությունը, մի խոսեք նման մարդկանց հետ, բայց կան չկողմնորոշված մարդիկ եւ ընտրության չգնացող մարդիկ։ Խոսեք, բացատրեք, ասեք, կամ այն մարդիկ, ովքեր մտնելու են ընտրատարածք, վերցնելու են 16 թիվը, հազարավոր տղաների արյունը, Արցախի կորուստը մնալու է նրանց խղճին։ Ու լավ իմացեք, անպայման պատասխան են տալու։ Ես դավաճանությունը եւ ուրացումը չի ներվում։ Արժե թափառական փնթի Նիկոլի համար մտնել հավիտյան անեծքի տակ։ Իհարկե չարժե։ Շնորհակալություն այսքան։ Շնորհակալություն։ Ես Բադալյանց Վիոլետան եմ։